Women's Club-ը սեպտեմբերի 21-ից մեկնարկում է նոր եթերաշրջան։ Շանթ հերոստալիքով հերարցակվող հումորային նախագիծը նոր մասնակից ունի։ Այս մասին տեղեկանում ենք Women's Club-ի YouTube-յան ալիքում հրապարակված տեսանյութից, որը մեծ քննարկման առիթ է դարձել ողջ համացանցում։ Ոմանք կարծում են, որ նոր մասնակիցը Պարուհի Սոնա Եսայանն է, ոմանք էլ Քրիստինե Եղոյանը կամ Շուշան Երիցյանը։ Մեկնաբանություններում կարծիք կար, որ Լիլի Մորտոնը հետ վերադարձել։ Ինչևէ, այս թեմայի շուրջ շատ խոսակցություններ են պտտվում։ Մեզ հասած տեղեկություններով էլ նոր մասնակիցը բժիշկ կոսմետոլոգ Սիրուն Մինասն է։ Խոսակցությունների պատճառն այն է, որ Սիրունը օրեր առաջ ներկա է գտնվել Թամարա Պետրոսյանի մոնո ներկայացմանը։ Լուրերի իսկությունը ճշտելու համար մենք կապ հաստատեցինք հաղորդման պրոդյուսեր Վլադ Սահակյանի հետ։ Վերջինս չցանկացավ հակակծերը բացել և մեկնաբանություն տալ, ասելով, որ վաղը եթերի ժամանակ ամեն ինչ պարզ կդառնա։